If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. The new management of Vivaldi Florists and Gifts is introducing exceptionally beautiful floral arrangements which will make your special event truly incredible. We offer delivery in all of Los Angeles. We are located at 536 North Glen Oaks Boulevard, Burbank, California. Call us at 818-955-8686. Vivaldi Florists and Gifts. Make your day incredible. If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net. Երևան Printing. Բարի երեկո։ AMGA հեռուստաընկերության ուղիղ եթերում հայ շոուն է Հովանես Բաբախանյանի հետ։ Եվ իմ հյուրն է երգիչ, որն իր աստվածային տաղանդով եւ լուսավոր մարդկային տեսակով ցնցել է բոլորիս։ Եվ այսպես դիմավորենք Արթուր Հակոբյան կամ բեմական անվամբ Արթուր Միստրիքս։ Բարի երեկո։ Բարև Հովանես ջան։ Արթուր, ուզում եմ սկսենք սկզբից, լավ։ Որ տարիքից ես սկսել երգել։ Ուրեմն նախ շատ ուրախ եմ, որ քո հյուրն եմ այսօր եւ շնորհակալ եմ հրավերի համար։ Իսկ ի մասին, ուրեմն ասեմ այսպես, որ մանկուց դե կարծեմ բոլորն էլ Հայաստանում փոքր որպես երեխաները երգում էին, բայց ես մի բանով առանձնանում էի այդ տարիքում նույնիսկ, որովհետեւ իմ հորեղբոր երեխաները շատ հաճախ ինձ տանում էին տարբեր տեղեր հարևանների տուն երգելու եւ այդ կոնֆետները իրենք վերցնում էին իրենց։ Այսպես փոքր ժամանակից արդեն կար այդ երգելը, բայց իհարկե մի որոշ ժամանակ հետո ես ավելի գնացի դեպի սպորտի ուղղությամբ եւ իհարկե վերջում նորից վերադարձա։ Կարող եմ հարցնել, ով հայտնաբերեց Արթուր Հակոբյանին։ Ես սկսեցի իմ կարիերան արձագանք ընկերությունից, արձագանք ստուդիայից, 95 թիվներ ես 15 կամ 16 տարեկան եթե չեմ սխալվում, եւ այնտեղ ժամանակին կար բոհեմ մրցույթ էին կազմակերպում արձագանք ստուդիան, ու այդ ժամանակ շատ այսպես հայտնի էր եւ բոլորն ուզում էին ամբողջովին մասնակցեն այդ մրցումին։ Ես էլ գնացի, մասնակցեցի, գրավեցի 3-րդ տեղը, եւ հետո տարիներ հետո արդեն, երբ որ ես գնացի բանակ, հետո վերադարձա, նոր սկսեցինք աշխատել Եղիշե Պետրոսյանի հետ, արձագանք ընկերության նախագահի հետ, որ այդ ժամանակ էլ ծնվեց հենց Mr. X անունը, որ ու դիմակով էսպես հանդես գալիս։ Ինչ այդ առանց դիմակի։ Վերադառնանք մանկություն։ Ընտանիքում ով հայտնաբերեց քեզ, ծնողներդ, ինչ ես կարծում, ով գտավ այն երկչին, որը չկայացած դեռ երկչին, որը այսօր հիացնելու է ամբողջ
Ես կարծում եմ, ես մեր ընտանիքից, մեծ ընտանիքից, նույնիսկ պապիկ, տատիկ, երևի ամենից թույլ երկիչն էի, դրա համար մի քիչ դժվար ինձ հայտնաբերել, որովհետև բոլորն էլ երգում էին եւ այդ երաժշտականությունը կար բոլորի մեջ, չնայած որ ասենք հայրս եւ մայրս մասնակցությամբ այդ ուղղվածությամբ չէին գնացել, այսինքն հայրս մասնակցությամբ տնտեսագետ էր, իսկ մայրս բժշկության ասպարեզի աշխատող, իսկ բայց նրանք էլ երգել եւ հայրս էլ գիտարը նվագում շատ ժամանակ, բայց ես չգիտեմ ինչու որոշեցի այդ ճանապարհն ընտրեմ եւ նրանք ինձ աջակցեցին։ Այսինքն ընտանիքում կար այդ մտնոլորտը, այո, երաժշտական եւ երգելու ցանկությունը եւ ամենակարևորը քեզ լսելու ցանկությունը։ Ուզում եմ դիմել բոլոր ծնողներին, որ ուրախadir լինեն իրենց բալիկներին, գուցե ձեր տանն էլ մեծանում է Արտուր Հակոբյան, ուրախadir եղեք, տեսնում եք ճիշտ ժամանակին հետեւելով երեխային, հետաքրքրվելով երեխայով կարող ես այսպեսի հասնել։ Բայց ասեմ նաեւ, որ շատ դժվար ճանապարհ է այս ճանապարհը եւ պետք է շատ վստահ լինես այդ քայլի վրա, որ սկսում ես այդ գործը։ Շատ լավ։ Գանք դիմակի գաղափարին, լավ։ Որտեղից ծագեց դիմակի գաղափարը։ Դիմակի գաղափարը մի քիչ, այսպես ասեմ, շատ ավելի խորն է ու երկար կտևի, որ պատմեմ, թե ինչպես եղավ, բայց մի փոքր, այո, մի երկու բառով ասեմ, որ Երիշե Պետրոսյանի հետ միասին 2000 թվականին մենք նստեցինք երկար խոսակցության արդյունքում ծնվեց այս գաղափարը եւ հենց 2000 թվին էլ առաջին անգամ տեսա Հոլովակով եւ կամ էկրաներին երևաց արդեն ոչ թե Արտուր Հակոբյան, այլև Mr. X բեմականով երկիչը։ Բայց հիմնականում ես կարող եմ ասել, որ ավելի շատ այս գաղափարի հեղինակն է Երիշե Պետրոսյանը։ Շատ լավ։ Եվ քանի որ որոշեցինք կարճ ու ամփոփ առադառնալ դիմակի գաղափարին, արի նաև դիմակից ազատվելու պատմությունը պատմենք, որպեսզի էլ չվերադառնանք այս խոսակցությանը։ Ինչու եմ ես այսպես արագ փորձում իմ հարցերը տալ քեզ, որովհետև տես, այս դիմակի գաղափարը ստեղծել է այնպիսի խորհրդավոր հետաքրքիր կերպար արտիստի, բեմական կերպար, որ կարծես թե այդ դիմակի տակ թաքնված է նաև քո կենսագրական edge, քո ստեղծագործական edge, դրա համար ես ուզում եմ այսպես կամաց-կամաց մոտենալ նաև ավելի հանդիսատեսին հետաքրքրող մասերին, լավ, իսկ պիտի խնդրեմ, որ դիմակից ազատվելու նաև պատմությունը մեզ։ Ես 8 տարի գրեցի դիմակը եւ մոտավոր 30 մենահամերգ տվեցի ամբողջ աշխարհով տարբեր տեղերում եւ այդ ամենը դիմակով եւ բազմաթիվ հեռուստահաղորդումների ներկա գտնվեցի եւ նույնիսկ իմ առաջին անգամ Միացյալ Նահանգներ գալիս էր, որ եկա 2003-ին, հենց այստեղ այս նույն սրահում նստած էի դիմակով եւ հարցազրույց էի տալիս։ Դա արդեն 15 տարի առաջ էր։ Բայց 8 տարի դիմակով մնալուց հետո արդեն եկել էր պահը, որ որտեվ պահանջը կար, մարդիկ բաժանվել են երկու խմբի, մի մասն ասում էր անպայման պետք է հանել, մյուսն ասում էր ոչ պետք չի, եւ շատ ժամանակ էլ դիմակով հանդես գալը տարբեր հերոստանախագծերի խանգարում էր արդեն։ Դժվարություններ կար եւ հետո ես 2008-ին հանրային հեռուստատեսության բենեֆիս ծրագիր կար, որ ուղիղ եթերով հեռարձակվում էր եւ կարծում եմ արդեն եկել էր այդ ժամը եւ այդ ժամանակ ես հանեցի դիմակը ուղիղ եթերում։ Շատ մեծ արձագանք գտավ եւ շատ-շատերը շատ անգամներ տարբեր նամակներ գրեցին եւ վիճեցին ինձ հետ, թե ինչու ես անեցի, շատերը շատ հուզվել էին, բայց եկա այդ ժամանակը եկել էր եւ ես գնացի այդ քայլը։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենա կամ փոխարինել ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշված ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors կամ այցելեք www.giannimotors.com։ Մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆորնիայի տարածքում։
Gianni Motors. Վիվալդի ծաղկի ձևավորման սրահին նոր տնօրինությունն առաջարկում է բացառիկ գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenox Boulevard, Burbank, California, կամ զանգահարեք 818-955-8686։ Վիվալդի ծաղկի սրահ, գեղեցկացրեք ձեր օրը։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Արտուր, ինչն է հետաքրքիր, արտիստները ունեն այդպիսի ցանկություն, որ իրենց ճանաչեն, իհարկե ճիշտ տեղում, երբ որ սխալ տեղում են ճանաչում, չես ուզի, որ հասկանան թե ով ես, բայց ճիշտ տեղում ճանաչվելու ցանկությունը արդյոք շատ չէր, 8 տարին բավականին երկար ժամանակ է, լինում էր քո մեջ այդպիսի պահ, որ ուզում էիր ասել, որ ես այն դիմակով տղան եմ? Ես այդպես չէի ուզում շատ ճանաչված լինել, դրա համար էլ հենց դիմակը կար, որ ավելի շատ հայտնի լինի երգը և այդ ձայնը, որ ես պարկաստու ունեմ և ուզում էի, որ այդ ձայնը լսելով մարդիկ ավելի գային և ոչ թե արտաքին կամ անունը հայտնի լինի, որովհետև դա շատ ժամանակ ինձ խանգարում էր, բեմից դուրս հանգիստ լինես ընկերների, թե դու ուզես գնաս, այսպես ազատ չէր լինում և ոչ միայն, դա չէր միայն խնդիրը, բայց իհարկե շատ ժամանակ հաճելի էր լինում, ես ասեմ նաև ավելին, լինում էր այնպես, որ ինչպես են ասում, ճանապարհային տրանսպորտային ոստիկաններով, երբ որ կանգնեցնում էին մեքենան, հաճախ ասում էին, ինչ որ մի տեղ քեզ տեսել ենք, բայց քանի որ դեռ մի որոշ հատվածը չէր երևում, ամբողջությամբ չէին կարողանում ասել, թե ով ես և ինչ մարդիկ էլ կան, որ ճանաչում էին, հաճելի էր լինում և իհարկե հաճելի լինել ճանաչված և սիրված, բայց ես ուրիշ ճանապարհ էի ընտրել, այդպես գնացինք։ Հետաքրքիր է։ Սա խոսում է քո մարդկային համեստ տեսակի մասին։ Փառք Աստծո, որ այդպես է։ Եթե կարողանայիր ժամանակը ետ տալ, Արտուր, ինչը կփոխեիր քո… Ես, քանի որ կենտրոնացել ենք քո մասնագիտական կյանքի վրա, քո մասնագիտության մեջ ինչը կփոխեիր։ Երբ որ ես Կանադայում էի, անպայման պիտի ֆրանսերեն սովորեի, որ չհասցրեցի, միշտ մտածում ես, որ վաղը կանես, մյուսը կանես, և այդպես հետաձգվում է, շատ հարցեր կար, որ կփոխեի, միգուցե ժամանակ է լինում, որ հաճախ մտածում եմ, ասում եմ, որ գուցե, որ նորից սկսեի և ամենից սկիզբը լիներ, չգիտեմ, ուրիշ ճանապար մի գուցե կընտրեի, բայց… Այսինքն… Երկի ճանապարը կարողաչ… Չաս ես… Կարողաչ ընտրեի, որպես այսպես պրոֆեսիոնալ, այսինքն, դրանով միայն առաջնորդվելով, բայց երկն էլ իմ կյանքում այսպես խանդոտ բնավ մեկն էր, որ եթե մի բան ավել, մի ինչ-որ բանով ավելի ես զբաղվում կան երկով, նա խանդում է և սկսում է կեղանից ավելի պակասել, դրա համար ես շատ սիրեցի երկը և հիմա էլ ասում եմ, որ եթե նույնիսկ ոչ մի բեմ կամ համերկ ոչինչ չլինի, ես մի սիրում եմ երկը, ես կարող ես սարելում իմ համար երկը կամ ինքս ինձ համար ընտանը։ Այդպես է, և եթե արվեստագետը ունի այդ բնական պահանջը, կիսելու իր տաղանդը, աստվածատուր շնորը, կնշանակի նա ճշմարիտ մաքրեմաքրու արվեստագետ է, իսկ դու
Այդպեսին ես արդորդում, ես պետք է ասեմ։ Ամենամեծ կորուստդ, որ դու համարում ես քո կյանքում տեղի ունեցել, որն է։ Դա հենց 2008 թվականին էր, իմ հայրս երբ որ մահացավ, դա իմ ամենից մեծ կորուստն էր, ես հայրս ինձ համար համ այն քննադատն էր իմ գործերի եւ հենց այն որակի, չգիտեմ ինչպես է կարող եմ բացատրել, կա որակի կոնտրոլ են, որ նայում են, որ անպայման ամեն ինչ նորմալ լինի։ Ես այն պատասխանատվությունը, որ զգում էի, որ հանկարծ այսպես կամ այնպես չանեմ, որ հանկարծ հայրս կամ այս կամ այն, իրավասակայությունը իմ վրա սարսափելին արադարձավ։ Եվ ես կուզեի, որ նա ողջ լիներ։ Բնականաբար, այսինքն հայրենդ հավանաբար այն մարդն էր, որ անմնացորդ հավատում էր քեզ։ Այո։ Եվ սա շատ կարևոր է, բացի ծնող լինելուց, լինել քո ուսուցիչը, քո ուղեցույցը, քո մարդ, քո հանդիսատեսը ինչու՞ չէ, մարդ, որը վստահում է քեզ, ու կա չէ այդպիսի բան, որ կան մարդիկ, որոնց համար դու ստեղծագործում ես, անգամ եթե այդ մարդը դահլիճում չէ, դու այնուամենայնիվ շարունակում ես երգել նրա համար։ Կա այդպիսի զգացողություն քո մեջ, որ հայրդ քեզ հետ է, չէ՞։ Այո, այդպիսի բան։ Շատ-շատ դժվար է եւ շատ դժվար է, բաներ էլ չեմ կարող նույնիսկ բացատրել, բայց ասեմ, որ ամենից մեծ կորուստ իմ համար հորս կորուստն էր, այսպես։ Լավ, Արթուր ջան, անցնենք ավելի լուսավոր հարցի։ Ամենամեծ երազանքդ, որ իրականացել է։ Ես իմ աղջիկ ունեմ, երևի ամենից մեծ երազանքը հենց դա է։ Ես ուրիշ պատասխան չէի ակնկալում։ Իմ հրեշտակը, չգիտեմ ինչպես ասեմ, որ ես երևի թե աշխարհի ամենից երջանիկ մարդն եմ ինձ համարում, երբ որ նայում եմ նրա աչքերին։ Շատ լավ։ Արթուր, ինչ փոխեց նրա ծնունդը քո կյանքում։ Ավելի կյանքս լուսավորվեց, ավելի իմաստավորվեց, ավելի ուշ տվեց։ Իսկ դարձար ավելի պատասխանատու։ Ես էլի պատասխանատու էի, բայց հիմա արդեն շատ ավելի զգուշ ես, ավելի ամեն ինչ։ Ավելի, այո, ավելի զգուշ ես երևի, ու չգիտեմ, երևի ես միշտ հորս հետ վիճում եմ, ասում եմ, ավելի շատ ծնողն է թանկ, ինքն էլ ասում է, որ ավելի շատ երեխան։ Ասում եմ, երբ որ դու երեխա կունենաս, նոր կհասկանաս, ինչ է երեխան ծնողի համար։ Հիմա երբ որ ես արդեն ունեմ, ես գիտեմ, որ ինչ է լինել ծնող։ Լավ։ Արթուր, դու ունես քույր։ Հետաքրքիր է, քո եւ քրոջ փոխհարաբերությունները քո մասնագիտության ընտրության հարցում նա ունեցել է իր ազդեցությունը, կամ որովհետև ծնողներից բացի նաև քույրերը եւ եղբայրներն են ունենում երբեմն։ Չէ, ես ասեմ այսպես, երևի թե ամենից շատ ցավողը եւ ինձ համար ուրախացողը, ինձ համար մտածողը ծնողներիցս հետո քույրս է, որ եւ էր, որով սկսած փոքր ժամանակներից էլ միշտ նայում էր, որովհետև քրոջ համար եղբայր ունենալը եւ նայել, տեսնել եւ բոլոր համերներին ներկա գտնվել եւ ուրախանալ քեզանից էլ շատ։ Այդ նվիրումը ասեմ ավելին, որ այստեղ Միացյալ Նահանգներում իմ մնալուս պատճառներից մեկն էլ քույրս էր եւ իր ընտանիքը ինձ եւ համոզեց եւ ունեի ես այստեղ առաջարկներ տարբեր, բայց չէի ուզում այդպես մնալ, բայց նրանք էլ համոզեցին եւ ես մնացի այսպես եւ իհարկե շնորհակալ եմ նաեւ այդ առումով քրոջս եւ իր ընտանիքին։ Ունեցել ես բեմական կուրիոզներ, ասենք խափանում, բան, որին, հա, որին դու պատրաստ չես եղել, կամ եթե անգամ պատրաստ ես եղել։ Ես ընդհանրապես սիրում եմ աշխատել հանդիսատեսի հետ, ու երբ որ հանկարծ հանդիսատեսի պետք է լինես իհարկե պրոֆեսիոնալ, նամանավանդ այն ժամանակ դիմակով, դա ինչ որ նույնիսկ պաշտպանում էր ինչ որ հարցերում, քեզ պահում էր ավելի առանձին, ավելի private էստեղ, դիմակը քեզ ինչ որ բաներով պաշտպանում էր, բայց եթե հանկարծ ինչ որ մի բան կամ ինչև համերգը եղավ եւ քեզ մտածելու տեղիք է տալիս, կամ համերգի ընթացքում ինչ որ մեկը հեռախոսը զանգեցին, պատասխանեց եւ դուրս եկավ, կամ ինչ որ մի բան, որ դու հանկարծ տեսար, դա կարող է քեզ
Շեղի, խանդարի փոքր։ Ուրեմն այդպիսի դեպք եղավ, կարծեմ 2004 կամ 4-ին էր կարծեմ, հա, այստեղ մենք մեր համերգուն էինք Լոս Անջելեսում, կարծեմ ուիլչերի բելում էր ու Ազնավուրը գեղեցիկ երգ ունի, Կարվարենցի երգը Ունե Վիդամուխ, ֆրանսերեն և հայերեն խոսքերի հեղինակն էլ ես էի, ես եմ և դա ձայնագրել ենք իմ առաջին ձայնասկավառակում, կա անգիր հիշում եմ ամեն ինչ, ես մաքուր ֆրանսերեն ամեն ինչ երգեցի և հայերեն իմ գրած տեքստը մոռացա, որ ես եմ երգում, ինչեր ասես, որ չեմ հորինել այդ երգերը, երբ որ մի պահ հետ նայեցի, տեսա, որ Եղիշե Պետրոսյանը էլ արդեն Եղիշե Պետրոսյանը չի, ստայմ է, ինչ եմ ես հորինում ընդհանրապես, նմանատիպ դեպքեր իհարկե լինում են, որ երգի տեքստ կարող ես մոռանալ, բայց դա նորից կարող ես, եթե խոսքերի հեղինակը դու ես, դու տեղում կարող ես ստեղծագործել նորը, այդպես հիմնականում բեմի հետ կապված դա է եղել, որ այդպիսի դեպքեր լինում են իհարկե, բայց դա նաև առիթ է պատմելու և զիծաղելու այդ ամենի։ Բայց ինձ թվում է, որ քեզ հետ քիչ են կատարվում նման բաներ, որովհետև դու շատ կազմակերպված երգիչ ես, շատ կազմակերպված արտիստ ես ու անմիջապես հավաքվող։ Այո, երգելու ժամանակ պիտի անպայման կտրվես և իհարկե այս հայրս ինչ շատ դասեր էր տալիս այս առումով, չնայած չլինելով այսպես բեմ արվեստի մարդ, բայց իմ պապիկս իր հայրը, ուրեմն բեմի մարդեր, այսինքն մեն ժամանակները տարիներ առաջ իր հայրն էլ, այսինքն երգել են և նվագել են, այո, շատ ու որոշ պրոֆեսիոնալ խորհուրդներ էին ինձ տալիս և դա ինձ հիմա էլ պիտի կարողանաս ամբողջությամբ կտրվես և գործը տանես, հնարավորին ես գերազանց, կարևոր չի, թե դու երգում ես, չգիտեմ, Dolby բեմից կամ երգում ես 4 հոգու համար, որ նստած ուղակի լսում ենք, ես ուղակի դու պիտի միշտ իմնես այդպես, այդ երգը կատարես գերազանց։ Գերազանց, այո, մի անգամայն համաձայն եմ ու դա երևում է, գիտես, քո ստեղծագործության մեջ, երբ որ դու երգում ես, դու աշխատում ես, երևում է, որ դու այդ քո բառով եմ ասում, վերացած ես, լավ իմաստով, սա շատ կարևոր բան է, սա է արվեստի ուժը, գիտես։ Եթե չկտրվես այդ նույն կենցաղային տարբեր վիճակներ քեզ կշեղեն երգից։ Հենց էդ, Արթուր, իսկ ինչը կարող է քեզ շեղել, ինչը կարող է քեզ խանգարել այդ պահին։ Սա մենք ուզում ենք իմանալ, որպես հանդիսատես, որպեսի հանկարծ քո համերգի ժամանակ քեզ չխանգարենք։ Օրինակ, ինչն է քեզ նյարդայնացնում, եթե ինչ-որ մեկը սխալ բառերով երգի իմ հետ այդ երգը։ Այ, ինչ է դակրկիր բան։ Դա կարող է քեզ խանգարել։ Այո, եթե սխալ բառերով երգի։ Երևույթը, որ նա ուզում է քեզ հետ երգել, քեզ չի օգնում, բայց երևույթը, որ նա այդքան պատրաստ չի և չգիտի քո երգի բառերը, քեզ խանգարում է։ Եթե իր ձայնի ավելի շատ ինձ խանգարեց, ես չեմ հասկանում։ Ու ֆիզիկական, այսինքն ֆիզիկապես ձայնի բարձրությունը կարող է, հա, իհարկե, սա կարող է դիսբալանսի բերել ու խանգարել։ Կախված է, թե դու այդ պահին երգին կամ քո գործին ինչպես ես վերաբերվում, եթե դու ուղղակի ինչ-որ քո գործի ես գնացել, դա աշխատանք անելու ես գնաստում, այդ պահին նույնիսկ կարող ես երկու բառ չերգել, մեկին նայել, ասել, գիտես ինչ բան երգես, այ դա ռեստորանն է, իսկ երբ որ դու արդեն պիտի երգես և դու արդեն բեմում ես և այդ պահին կարևոր չի, դու իսկականից որ բեմում ես և դա պրոֆեսիոնալ պիտի այդ երգը կատարես, ուրեմն պիտի կտրվես ամեն ինչից քեզ հանկարծ չխանգարի, շատ ժամանակ մյուսք ես աչքերս փակում եմ, որ ոչինչ չտեսնեմ, որ վիզուալ կապկանք չլինի։ Այո, ուրեմն իմացանք Արթուր Հակոբյանը ինչի երբեմն աչքերը փակում, ուրեմն մենք որպես հանդիսատես աշխատենք լինել այնպիսին, որ արտիստը հարկադրված աչքերը չփակի, այլ աշխատի ու երգի մեզ համար։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենա կամ փոխարինել ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշված ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors կամ այցելեք www.giannimotors.com, մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆոռնիայի տարածքում։ Gianni Motors
Վիվալդի ծաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառիկ գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկափնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenox Boulevard, Burbank, California, կամ զանգահարեք 818-955-8686։ Վիվալդի ծաղկի սրահ, գեղեցկացրեք ձեր օրը։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Ընդհանրապես, դու որպես մարդ հեշտ ես ներում։ Այո, կարող եմ ասել։ Հիշաչար չէ, շատ ժամանակ դա ինձ նաև վնասում է, որովհետև գիտես, նորից պիտի հիմա վերադառնամ, հայրս մի լավ մայր ասում, ասում էր, որ եթե մեկը քեզ մեկ անգամ խափի, լավ չարեց, որ խափեց։ Եթե երկրորդ անգամ խափի, ուրեմն դու պիտի 10 խաղես արդեն, որ այդ մարդը նորից քեզ խափում է և շատ վատարեց, որ նորից քեզ խափեց, բայց եթե երրորդ անգամ էլ է քեզ խափում, ուրեմն ճիշտ է անում։ Ուրեմն դու արդեն թույլ ես տալիս, որ քեզ խափում են։ Իմ մոտ այդ ներողամտությունը շատ ժամանակ մոռացության է տալիս նախկինում եղած շատ բաներ և ես ինչպես որ ասում են, չէ, եթե քեզ 7 անգամ ներեմ, ասում են 7 անգամ չէ, 7 անգամ 47, դու ասես ինչ-որ սկսում ես անընդհատ։ Բայց ասեմ, որ քեզ ճանաչելով այնուամենայնիվ դու ներում ես, դու ներող մարդ ես արդյոք, դրա համար էլ դու ճիշտ ճանապարհի վրա ես ու ճիշտ տեղ ես հասնում, սա շատ կարևոր երևույթ է։ Ներելու ունակությունը սա բարձր մարդկային ինտելեկտուալ հատկանիշ է, որը ամեն մարդու տրված չէ։ Անգամ համեմատենք այսպես, եթե ասենք վայրի գազանը, ներում է, մենք ինչ հումանիստիկ փիլիսոփայություն ենք տեսնում նրա մեջ, չէ, ապշում ենք, ասում ենք, հարյուծը ներեց, տես, ես խփեցի նրան, կամ ես չգիտեմ ընդեղ, պոչը քաշեցի, բայց նա ներեց, չէ, ապշում ենք, չէ, կնշանակի բարձր մարդկային ինտելեկտ է պետք ներելու համար։ Այո, ընդհանրապես, եթե հասկանանք, որ բոլորս էլ սխալական ենք և նա ես տեսնես, որ գուցը դիմացինը չհասկացավ այս ինչ բանը, որ արեց, ուրեմն շատ հանգիստ կարող ես անցնել այդ ամեն ինչից։ Այսօր դու զգում ես մեկին, որ նա մնացորդ հավատում է քեզ։ Չգիտեմ, դժվար է ասել։ Դժվար է ասել։ Անմնացորդ հավատում է ինձ, եթե նկատի ունենք գործին։ Ինչպես որ հայրդ էլ հավատում քեզ։ Ինչը, թե նկատի ունենք գործը։ Ես ուստահ եմ, որ հայրդ անմնացորդ հավատացել է քեզ, հավատացել քո ուժերին։ Եթե այդ առումով ասենք ընտանիքս և ընտանիքի անդամները, շատ կարևոր է։ Արվեստագետի ընտանիքը դա նրա թիկունքն է։ Այո։ Երբ որ ունես հզոր թիկունք, այսինքն հարցերից ես կռահում ես, թե կամացկանացում։ Հա, հասկանում եմ։ Ես ուզում եմ, որ մենք խոսենք քո և Սվետլանայի ստեղծագործական կապի մասին նախ, որովհետև դուք ունեք նաև ստեղծագործական կապ։ Մի քիչ վերապահումով ասեմ այս կապը։ Ասենք։ Ստեղծագործական, որովհետև մենք ծանոթացել ենք մի երկի պատմության շուրջ կայացած այսպես համագործակցության շուրջ, այսինքն պիտի պիտի երաշտությունը կար, որ ես էի գրել և նա պիտի խոսքերը գրեր, ինչև այսօր դեռ չի գրել, դրա համար եմ ասում, որ այդ մեկ երկի վերապահումով, բայց այդ երկ նեղել պատճառով, մենք ծանոթացել ենք,
հրաշալի երկերի խոսքեր է գրում եւ շատ արագ եւ շատ բոլոր երկերն էլ դառնում են հիթային երկեր, բայց դրանցից ոչ մեկը դեռ ես չեմ կատարել, չնայած որ մենք որ նոր էինք ծանոթացել, իմ մի քանի երկերից ինքը վերցրել էր եւ ռուսերեն բառեր էր գրել, այսինքն նա ստեղծագործում է նաեւ ռուսերեն, ոչ միայն հայերեն, եւ հրաշալի էր ստացվել, բայց ես չձայնագրվեցի դեռ, բայց հիսով դեռ ամեն ինչ արջևում է, այո, մեր ամենից լավ ստեղծագործությունը մեր բալիկն է։ Ճանապարհն իմ կյանքի ինձ բերել է քեզ մոտ, հանդիպել ենք իրար ու դարձել մեկ ամբողջ, ու աշխարհն իմ փոխվել քեզանով է լցվել, ու գրկած քեզ ամուր ես ուզում եմ ասել. Քեզանով շունչ առա ու բախտից ինձ նվեր, համբույրներդ հասա ու աշխարհն իմ փոխվեց, քո լույսով լցվեց, ու գրկած քեզ ամուր ես ուզում եմ ասել. Բնավորության մի գիծ, որը նյարդայնացնում է կողքիններիդ, եվ դու գիտես, բայց դու դրանից չես կարողանում հրաժարվել։ Հիմա իմ ընկերները կվկային, լինում է հաճախ ուշանում եմ մի գիծ, բայց դա պայմանավորված է լինում տարբեր հանգամանքներից, եւ ամեն անգամ չես կարողանում բացատրել, որ ախր այս մի պատճառով, այս մեկը մի որոշ, մի հնարավոր է, որ մեր պայմանավորվածությունից մի որոշ չափով ուշանամ, եւ դա արդեն դիտվի, որ ո ինքան անդադ ուշանում է, բայց դա նարթանացնում է, գիտեմ ուրիշներին, եւ հիմա արդեն այդ սխալը ուղղվել է։ Շատ լավ, այսինքն Միացյալ Նահանգները իր տեմպով, իր ռիթմով եւ իր ճշտապահությամբ կարծես ազդել է քեզ վրա, թե մինչեւ Միացյալ Նահանգներ գալը արդեն ազդեցին, որ ես սկսեմ մի քիչ ուշանալ, բայց առաջ չէի ուշանում,
Հետո սկսեցի մի որոշ ժամանակ հետ, մի որոշ ժամանակ էր դա, բայց հիմա արդեն աշխատում եմ այդ որ ճուշանամ, որտեղ ես չէի սիրում ընդհանրապես ճուշանալ։ Շատ լավ։ Հեռուստատիտողը այսպես քայլ առ քայլ սկսեց տեսնել նաև Արթուր Հակոբյանի մարդկային տեսակը։ Դրա համար ես ուզում եմ այսպեսի հարց տալ քեզ. Ինչ բան է քեզ համար սերը առհասարակ։ Իմ կարծիքով սերը ավելի շատ տալու մեջ է, քան վերցնելու, այսինքն երբ որ դու օրինակ երբ որ ես հիմա իմ աղջկան սիրում եմ, երբեք չեմ մտածում, որ նա ինձ սիրելու է թե ոչ։ Երբեք չեմ մտածում, որ մեծանամ ինձ կպահի, տեսնես։ Երբեք չեմ մտածում, ու դա ամենից շատն է, որովհետև կամ երբ որ մեկին, որ սիրում ես կամ ինչ որ լավություն ես անում, երբեք չես մտածում, եթե դու մտածում ես, որ նա էլ քեզ անի, ուրեմն նշանակում է դու առևտրական ինչ որ գործարքի մեջ ես մտնում։ Ես մտածում եմ, որ սիրելը հենց անշահախնդիր տալը եւ շատ ավելի շատ սիրելը, դա ուղղակի հենց նվիրվելն ու կյանքով նվիրվել, այսինքն ես իմ հարազատներին կամ ընտանիքիս անդամներին, դերիմներին երբեք չեմ սիրում, որովհետեւ իրենք էլ սիրեն։ Դա միայն տալն է անշահ։ Այսինքն անմնացորդ։ Այո։ Երբեք մենք ոչինչ արևին չենք վերադարձնում, բայց արևը դեռ ջերմություն է տալիս մեզ։ Գիտես։ Այսինքն սերը դու համատում ես արևի, արևի լույսի, արևի ջերմության հետ, ինչպես ինքն քո ստեղծագործություններն են, քո ձայնը եւ դու բեմից։ Հեռուստատիտողը հաստատ կհամաձայնի ինձ հետ, որ Արթուրը այն բացառիկ արտիստներից է, որը իսկապես արևի պես դրական լիցքեր է փոխանցում եւ իր ձայնի օբերտոնների միջոցով եւ իր կատարման ու իր մարդկային բարության միջոցով։ Արթուր, հրաշքների հավատում ես։ Այո։ Վերջին ժամանակներս ավելի հակված եմ ընդհանրապես երևույթները հասկանամ եւ քննեմ, թե ինչի այս կամ այն բանը եղավ, բայց հաճախ լինում է նաեւ անբացատրելի։ Օրինակ, չեմ կարող հիմա այս պահի տակ ասել, օրինակ կարող է լինել այնպիսի մի բան, որ դու սպասում էիր, որ պիտի լինի ու եղավ, ու դու չես կարող բացատրել մեկին, որ ախր ես հենց նորը զգում եմ, որ դա այդ բանը պիտի լինի։ Այ վերջինը, որ քո հետ տեղի ունեցել, ո՞րն էր։ Դրանից այդպիսի մի բան հիշում ես։ Հրաշք։ Ահա, որ ասենք անակնկալ քեզ առաջարկվեց մի բան, որը դու ակնկալում էիր, բայց չէիր սպասում, որ այդքան շուտ հիմա տեղի կունենա։ Չգիտեմ, ինձ համար հիմա մի քիչ ավելի ամեն ինչը հարաբերական է, եւ եթե ես նույնիսկ օրինակ եմ վերեմ, ես հետո իմ հետ կվիճեմ, որ դա արդյոք հրաշք եմ ես համարում, թե չէ։ Այսինքն շատ կան այդպիսի բաներ, բայց ես հիմա իմ մեջ կռիվ ունեմ, թե դեպքերն ու իրադարձությունները ինչի են տեղի ունենում, պատճառները, հետևանքները, եւ դրա համար որպես հրաշք անվանել, չգիտեմ, ինձ համար օրինակ հրաշքի պես բաներ, երբ որ ես հանդիպեցի ամբողջ ես ամերիկյան Հոլիվուդի դերասանների Ջիմ Քավեզելին, որը հանդես եկել Մել Գիբսոնի Jesus Passion of Christ կինոյի մեջ, երբ որ նա մոտեցավ ինձ ու այսպես Սվետլանան կողքս էր, ես մի տեղ երգում էի պատական, ինքը մոտեցավ, ծանոթացավ, հիմա Սվետլանան չի ճանաչել, ասում ով է, ասում Հիսուս, ասում ո՞նց Հիսուս է, դա հրաշքի պես բան էր, հետաքրքիր, Հիսուսի դերասանն էր և պատահվեց, ընկերացանք շատ, այսպես դա եղավ ու անցավ, գնաց, ընկերացանք, գրում ենք շատ հաճախ բան, բայց էլի որ ասեմ, այսպես հրաշք չէ, ուղղակի շնորհակալ եմ Աստծուն յուրաքանչյուր նման լավ բանի համար, որովհետև դա կյանքդ ավելի գեղեցկացնում է, ժպտում ես, ուրախանում ես, պատմում ես ընկերոջդ մյուսին, եւ դա ավելի հույս է տալիս, որ ավելի լավ կլինի դեր ապագայում։ Իսկ որ երգչի կամ երգչուհու հետ ասենք կերազեիր դուետ երգել։ Շատերը կան, շատերը կան, բայց հետաքրքիր կլիներ, եթե Բոչելի հետ երգեի կամ Ազնավուրի, չգիտեմ, հետաքրքիր կլիներ։ Պետք է մտածել ես ուղղությամբ։ Այո։ Եթե երգում ես դուետ, ահա, դու փորձում ես որպես արտիստ պահպանել դուետի կանոնները, դուետի կարգը, որպես պրոֆեսիոնալ պահպանում ես, բնականաբար նայելով, հետևելով։ Իսկ մարդկային առումով, արտիստի ամբիցիաների առումով,
Չէ, ես նորից ասեմ, որ ամեն ինչ գալիս է այն ամենասկզբից, թե դու ինչպես ես սկսել, թե ոնց են քեզ սովորեցրել, այսինքն եթե դու սովորել ես, որ օրինակ նրբություններ կար, որ նվագախմբի մեջ, ես իմիջիալես ծառայել եմ օրկեստրում և նվագախմբում, ուրեմն այսպեսի մի օրենք կար, բոլորը պիտի ճիշտ նվագեն, բայց ոչ ոք պիտի ավել չլսվի. Այո. Այսինքն նվագախումբ հենց դրա համար, եթե կա սոլիստ, որը պիտի նվագի այս կամ այն հատվածը, ուրեմն նրան պետք է բարձը հնչի, դուք ավելի պիանո, մյուսները, բայց եթե դու հանդես ես գալի խորում, խորի մեջ պիտի բոլորը երգեն ոնց որ մի ձայն, անպայման չհաճման, եթե դու հանդես ես գալիս դուետով, դու պիտի ճիշտ երգես, անպայման լսես և երաժշտությունը, և քո զուգընկերոջը, ով որ երգում է քո հետ, որ ճիշտ լինի ամեն ինչ։ Կփորձես քեզ բնութագրել, ասենք, երեք բառով, ամենատիպիկ, ամենա քեզ բնորոշող երեք հատկանիշ, որոնք են օրինակ։ Այդ երեք բառով էի առաջնորդվում, դա ճշմարտություններ, արդարություններ և բարությունը։ Ինչ կփոխեիր աշխարհում։ Ինչ կփոխեի աշխարհում։ Նախ կուզեի, որ պատերազմներ չլինեին ընդհանրապես։ Աշխարհում շատ բան կա փոխելու։ Պատերազմներ չլինեին և կուզեի։ Այդ ամենակարևորը այո դա է, որ պատերազմներ չլինեն։ Սկզբից դեռ պատերազմներ չի։ Ես շատ ժամանակ ասում էի ու մեկ-մեկ ասում էի Աստված ջան, կամ ինչ-որ մեկը, որ ասում էր, ախր ես ասքան ասում եմ Աստված բան ու չի լինում ես ինչ գործս կամեն, ասում էի, գիտես, Աստված մի քիչ զբաղված այդ Սիրիայի ու բան մնացած հարցերով, որ շատ փախստականներ կան բան, այսինքն հոգսեր կա լուծելու, որ մենք մտածում ենք, ասում ենք Աստված, բայց պատերազմը շատ դժվար և շատ վատ բան է, որ թող որ աշխարհում ոչ մի տեղ պատերազմ չլինի և ամեն ինչը հարթվի հեշտ խոսքի միջոցով։ Գեցես։ Հարգելի հեռուստադիտող, այսօր մենք խոսեցինք մեր տաղանդաշատ երգչի, մեր Արթուր Հակոբյանի հետ, որը հայտնի է մեզ նաև Mr. X բեմական անվամբ, և բացահայտեցինք նրա մարդկային կողմը։ Արթուր, խորին շնորհակալություն ես քեզ ներկա գտնվելու համար այստեղ, հյուրընկալվեցիր մեր Հայ Շոուին։ Շնորհակալ եմ Հովհաննես ջան ես հրավերքի համար, նաև AMG-ի հեռուստաընկերությանը, որ նաև ինձ համար հաճելի հուշեր արթնացան այս նույն սրահում, և շնորհակալություն քեզ, լավ նախաձեռնություն ես սկսել և երկար տարիների կյանք եմ մաղթում քո այս ծրագրին։ Շնորհակալություն անչափ։ Շնորհակալ եմ։ Մինչ նոր հանդիպում, հարգելի հեռուստադիտողներ։ If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. The new management of Vivaldi Florists and Gifts is introducing exceptionally beautiful floral arrangements which will make your special event truly incredible. We offer delivery in all of Los Angeles. We are located at 536 North Glenoaks Boulevard, Burbank, California. Call us at 818-955-8686. Vivaldi Florists and Gifts. Make your day incredible. If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։
մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net. Yerevan Printing.